Ասում են, բայց ինչի եք դուք այդպես ասում, արդյոք ինչ որ փաստեր ունեք, որ իրենք ինչ որ երկրի գործակալ են, սենց ձևեր է թափում, թե գիտեք, եկեք չխոսեմ դրա մասին, բայց օրինակ վեհափառ հոր եղբոր հետ կապված այդպիսի փաստեր իբրև թե իրենց ներկայացնեն։ Դե սրիկա տականքներ, դե մի հատ հրապարակեք տեսնենք։ Կամ հետո ասում է, դե, բայց վեհափառ հոր հետ կապված այդպիսի բան չկա։ Եթե այդպիսի, իբրև թե դու կա այդպիսի բան տեսել ես, բայց չես ուզում խոսել, իհարկե վեհափառ հոր հետ կապված չկա։ Բա քանի հազար տականք, քանի հազար թշվառ ողորմելի այդպիսի փաստ կա, որ այս բանդան, ինչպես ձեր նախկին եղբայրները, հոգևոր եղբայրները, հիմա ես ինքս կդժվարանամ ասել, որ ձեր հոգևոր եղբայրներն են բանտված, փակված են, երեք սրբազանները, որ ասեցին, որ սա բանդայի ձեռքում է և այս բանդայից պիտի ազատագրվենք։ Բա քանի այդպիսի փաստեր կան, որ այս իշխանությունը այսօր ձեր ձեռքի է տված օտար ուժերի, թուրքերի և ադրբեջանցիների հետ միասին և հանձնում են Հայաստանը և ինչ դավաճանական բան են անում։ Բա